Գերիների մասով ես ճիշտ եմ հասկանում, որ դուք շահարկում եք որակում այն, որ մենք ասում ենք, որ դուք բոլոր ադրբեջանցի ռազմագերիներին տվել եք, այդ թվում նաև հանցագործներին, այդ թվում վերջին այն ադրբեջանցի հանցագործին, ով Կապանում սպանել էր իմ հայրենակցին։ Դուք բոլորին հանձնել եք և բոլոր մեր հայրենակիցներին չեք կարողացել վերադարձնել։ Սա է մանիպուլյացիա։ Այո, դա ձեր պարտքն է և դուք ձեր պարտքը չեք կարողանում իրականացնել։ Պարոն Միրզոյան, ընդհանրապես, այսօրվա քննարկման մեջ այս բանը, գիծը գնում է, բա, տեսեք, դուք խաղաղություն չեք ուզում, դուք պատերազմ եք ուզում, մեզանից շատ որևէ մեկը խաղաղություն չի ուզում։ Եվ ասում եք, այ դուք հիմա ձեր գործողություններով, ձեր տեսլականը ապագայի ո՞րն է, որ այս չանենք, այս չանենք, այս չանենք, բերի պատերազմի, պարոն Միրզոյան, պատերազմը ձեր կերտածն է, դուք եք պատերազմ կերտել։ Այսինքն ձեր օրոք ա եղել այդ պատերազմը։ Էս նենց որ լավ խոսում եք, խոհեմ խոսում եք, քաղաքական այսպես ելույթներ եք ունենում։ 19 թվականի փաթեթ էիք ստացել։ 19 թվականի փաթեթը բովանդակային քննարկման մեջ մտնելու փոխարեն դուք արել եք գործողություններ, որոնք ուղղակի բացել են Ադրբեջանի ձեռքը պատերազմ իրականացնելու համար։ Հիմա եկել ասում եք, որ մենք ենք պատերազմ ուզում, այդքան խոհեմ եք, այդքան ուժեղ եք, 18-19 թվականներին հիշեք, որ բանակցային սեղանին փաստաթուղթ կա և կարելի է ուղղակի բանակցել և ոչ թե անել գործողություններ, որոնք ուղղակի կտորպեդահարեին բանակցային գործընթացը։ Հետո կարևոր մի այսպիսի բան կա, այնպիսի տպավորություն է, որ կամ ամեն ինչ զիջում ես, կամ ոչինչ չես զիջում։ Այդ արանքում բազմաթիվ օպցիաներ կան։ Ամեն ինչ զիջելու և ոչինչ չզիջելու արանքում կան բազմաթիվ հնարավորություններ, փոխզիջումներ, հասկանում եք։ Այն ինչ հիմա դուք անում եք, բացառապես զիջումն է, ուրիշ ոչ մի բան։ Մինչև այսօր ինչ, փաստացի ի՞նչ է, ասում եք խաղաղության մասին պայմանագիր է։ Ես ուզում եմ մեզ լսող ժողովուրդն էլ շատ լավ հասկանա։ Այն թուղթը, որի վրա կարող է և միգուցե գրված լինի խաղաղություն, պարտադիր չէ, որ նշանակում է, որ իսկապես հողի վրա կբերի խաղաղություն։ Սրանք տարբեր բաներ են։ Թուղթ խաղաղության մասին և խաղաղություն իսկապես հողի վրա, սրանք չափազանց տարբեր բաներ են։ Եվ մենք իսկապես ասում ենք, որ հնարավոր չի խաղաղության կամ հարաբերությունների մասին հարաբերությունների կարգավորման մասին խոսել, երբ մեր գերիները շարունակելու են գտնվել Բաքվի բանտում, մեր տարածքներն օկուպացված են։ Տարրական հարց ա, չէ՞, հնչում, լավ, խաղաղություն չէ, հարաբերությունների կարգավորում ո՞նց կարող ա լինի, եթե ադրբեջանցիները մեր սուվերեն տարածքներում են։ Ո՞նց կարող ա դա լինի։ Հնարավոր չի դա, հասկանում ենք։ Համենայն դեպս իրենք այնպիսի դիրքերում են, որոնք շատ լավ դուք գիտեք ինչպիսի վերահսկողություն են իրականացնում, ինչպիսի ռազմավարական նշանակության բարձունքներ են, ճանապարհների նկատմամբ վերահսկողություն եւ այլն եւ այլն։ Հիմա հիմնական հարցերս։ Պարոն Եղոյանն ասում է, հնարավոր, չգիտեմ ձևակերպումը ոնց արեց, ասում է, հնարավոր համարում եք, որ այդ թուղթը կհրապարակվի։ Ախր ինքնին ձևակերպումը աբսուրդ է, այսինքն դուք որպես Արարատ Միրզոյան կամ չգիտեմ ով որ պետքա գնա ստորագրի, ժողովրդից գաղտնի պետքա գնա ստորագրի, ժողովուրդը ձեզ այդ համաձայնությունը տվել է, դուք որպես ով եք պատրաստվում ստորագրել, եթե մարդիկ տեղյակ չեն այդ փաստաթղթում ինչ ա գրված, սպառողը կամ շահառուն մեր հայ ժողովուրդն է, չէ՞, բա ինչու մարդիկ տեղյակ չեն ինչ է գրված դրա մեջ։ Այս առաջին հարցը։ Քանի որ սա անմիջապես նաև զուգորդվում էր սահմանադրության փոփոխության հետ, այսինքն Ադրբեջանն ասում է, այսքան զիջումներ Հայաստան որ արել ես, այդ թուղթը որ ասում ես, որ հնարավոր է ստորագրվի, դա էլ կանեմ, եթե դու սահմանադրությունը փոխես։ Հիմա ուզում եմ հասկանալ, այս գործընթացները ժամանակային առումով դուք ոնց եք պատկերացնում, որ կզուգորդվի, եւ ամենակարևոր հարցն է, որ դուք ասում եք, լավ, ձեր առաջարկը ո՞րն է, լավ, դուք հիմա ինչ եք ուզում ասել։ Հիմա ձեզ համար որպես արձանագրում դուք չեք կարող անել այն, որ ամեն ինչ զիջել եք։ Իրականում հնարավոր, անհնար ամեն ինչ զիջել եք։ Այս վերջին երկու կետն էլ զիջեցիք։ Որ ստանաք այդ թուղթը, ընտրություններին մասնակցեք, մարդկանց մոլորեցնեք։ Հասկանում եք, չէ՞, որ դրանով չի ավարտվելու։ Որ դրանից հետո այդ սահմանադրությունից բացի նաև այլ պահանջներ կան եւ լինելու են։ Միակ ուղղությունը, որ երաշխավորված պարտություն է, որ երաշխավորված ուղղակի կապիտուլյացիա է, դա ձեր ընտրած ուղղությունն է։ Գիտակցումը կա, որ ոչ մի զիջում չի բերելու ստոպի, կարմիր գծի Ադրբեջանի կողմից։ Տիկին Գրիգորյան, ասեմ ինչ նկատն է շահարկում։ Երբ որ պատգամավորը նստած, ասում է, դե ասեք, որ օրն եք, երբ եք ազատելու գերիներին, ինքը գիտի, որ այդ հարցի պատասխանը չի կարող լինի առաջիկա ուրբաթ, ամսի 10-ին, ամսի 10-ին իրիկունը ժամը 11-ին։ Դա ես համարում եմ շահարկում, քաղաքական դիվիդենդ հավաքելու նպատակով, ընդամենը այդքան բան։ Երբ որ ասում եք 19 թվին փաթեթ, բան, այդ 19 թվին ինչ որ եղել է, մի քիչ մոդիֆիկացիան է, ինչ որ դրանից առաջ ա եղել, դրա։ Լուծեիք, մեռանք ասելով, անեիք, այ մարդ մեզնից, չէ, մենք լավը չենք, մենք ապիկար ենք, մենք լավ չենք հասկանում, դուք խելացի եք, դուք սաղ գիտեք, 30 տարի իշխանության եք եղել, անեիք, չնայած դա կոնկրետ ձեզ չի վերաբերում, տիկին Գրիգորյան, դուք իշխանության չեք, դուք 19 թվին ՔՊ ցուցակով ընտրված պատգամավոր էիք։ Ցուցակում էիք։ Ինչ վերաբերում է ժողովրդից գաղտնին, ինչ վերաբերում է ժողովրդից գաղտնին, ուրեմն մենք բնականաբար ժողովրդից գաղտնի ոչինչ չենք պահելու։ Մենք հիմա էլ ժողովրդից գաղտնի չենք պահում։ Դու որ ուզում եք իմանաք, ժողովուրդը հիմա համարյա ամեն ինչ, այդ որ ասում եմ համարյա ամեն ինչ, ոչ թե թեմա կա, որ չգիտի, այլ ձևակերպումներ կան, որ բացված չեն, ուղղակի հրապարակված չեն։ Այս պայմանագրի մասին համարյա ամեն ինչ գիտեն մարդիկ։ Այն ինչ որ էլ որ դուք ասում եք, որ մի րոպե էլի, այն ինչ էլ որ կա, որ դուք ասում եք, որ այ էս կա, այն կա, ժողովուրդ, հեսա էս էլ են տալի, այն են տալի, չգիտեմ ինչ։ Էդ էլ հո ես եւ եւ մինչեւ ես, հիմա էլ այսօր մի հատ էլ եկա ասեցի, էս չկա, էս չկա, էս չկա, վստահ եմ դա ձեզ չի կանգնացնելու, էս այս սենյակից դուրս եք գալու, նորից ասեք, էդ կա, էդ կա, էդ կա, բայց ժողովուրդը գիտի, երբ որ հրապարակելու պահը կգա, կհրապարակենք սահմանված կարգով, մեզնից յուրաքանչյուրը կարա ստորագրի, ինչպես սահմանված է, մեզնից յուրաքանչյուրը կարա ստորագրի փաստաթղթեր, որոնք ստորագրելու համար լիազորված է արդեն իսկ, եթե անհրաժեշտություն կա այն դեպքերում, երբ որ հավելյալ լիազորման կարիք կա, մենք որևէ իրավական սահմանված ընթացակարգ չենք խախտի, հրապարակելու օրը կհրապարակենք, ստորագրելու օրը կստորագրենք, կստորագրենք այնքան ինչքան լիազորություն ունենք, եթե կառաջանա հանրաքվեի հարց կգանք հանրաքվեի, ինչ որ պահանջում է կանենք, գոնե այդտեղ գոնե ՔՊ-ին մեղադրելու բան չունենք։ Մեկ էլ այտենց որ ասում եք, հիմա ոնց եք պատկերացնում, պարոն Միրզոյան, ինչպես է զուգորդվելու պայմանագրի ստորագրումը եւ սահմանադրության փոփոխությունը Ադրբեջանի մյուս պահանջը, այդ այտենց դուք մտածում եք, դուք էլ ասեցիք, Միրզոյանն էլ չֆայմեց, հանկարծ միամիտ ուրիշ բան ասեց եւ ընդունեց, որ սահմանադրության պահանջը պիտի ընդունենք։ Տիկին Գրիգորյան, ես մեծ կարծիքի եմ ձեր մտավոր ընդունակությունների մասին, բայց կխնդրեի գոնե դուք էլ չթերագնահատեք իմ մտավոր ընդունակությունը։ Չէ, լավ բան եմ ասում, պարոն Խաչատրյան, թողեք այդ փշերը։ Անկեղծորեն արժանին եմ մատուցում, ասում եմ, բայց դուք էլ իմը մի թերագնահատեք։ Ուրեմն այդ սահմանադրության պահանջը մեր համար ընդունելի չի եղել, այդ սահմանադրության մասով մենք մեր դիրքորոշումը 1000 անգամ ասել ենք, մի 10 անգամ էլ այսօր ես նորից ասեցի, ավելացնելու բան չունեմ։ Արձագանք։ Ուրեմն, պարոն Միրզոյան, դուք իսկապես չեք գիտակցում ձեր պաշտոնը, ձեր դիրքը։ Ուրեմն ես ձեզ հարց եմ հնչեցնում նրա մասին, որ դուք խաղաղություն բերող էիք, 19-ին բերեիք։ Ուրեմն պատերազմ, ավերածություններ, Արցախի ամբողջական կորուստ, հազարավոր զոհեր ու Ադրբեջանի բոլոր պահանջների իրականացումից հետո մի հատ թուղթ եք բերում ու ասում եք սա խաղաղություն է, Օրվելը վստահաբար ձեր սիրելի գրողը կլինի։ Մի բանում եք չեմպիոն այս ընթացքում։ Եվ այդ չեմպիոնությունը ոչ թե այն է, որ դուք Հայաստանի Հանրապետության շահերն եք ներկայացնում, այլ պարտությունը հաղթանակ ներկայացնելն է, կապիտուլյացիան հաղթանակի կամ խաղաղության թուղթ ներկայացնելն է։ Այդտեղ այսպես անսակարկելի կոմպլիմենտ եմ անում։ Չեմպիոն եք այդտեղ։ Հիմա 18 թվականին, 19 թվականին ես ասում եմ ձեզ կոնկրետ բան։ Ձեզ տրվել է փաստաթուղթ։ Այդ փաստաթուղթը բովանդակային քննարկելու փոխարեն դուք գնացել եք Արցախում, Արցախը Հայաստան է եւ վերջ եք արել։ Տավուշյան իրականությունն ա տեղի ունեցել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել ձեզնից նախորդ արտաքին գործերի նախարարի խոսքերը, ով ասում էր, որ Տավուշի այդ իրավիճակից հետո խաղաղ գործընթացով, բանակցություններով, խաղաղ կարգավորման էջը փակված էր։ Ես վստահ եմ, դուք գիտակցում եք դա ինչ է նշանակում։ Հիմա բերել թուղթ բոլոր հնարավոր զիջումներով եւ դա վաճառել մեր ժողովրդի վրա որպես հաղթանակ, վաճառել որպես խաղաղություն, իսկապես ճիշտ բան չի, իսկապես ամոթ է, որովհետև մեր ժողովուրդն իսկապես ուզում է խաղաղություն։ Իսկ այն ձեր դիտարկումները, բա մենք անկախություն չենք ուզում, մենք ինքնիշխանության կորուստ ենք ուզում եւ այլն եւ այլն։ Մի հատ փորձեք գնալ, օրինակ, Կապան քաղաքի, ես սրա մասին այնքան շատ եմ ասել, հույս ունենալով, օրինակ, ձեզնից, չգիտեմ, քանիսը երբևէ եղել եք այնտեղ թե չէ։ Գնացեք Ներքին Հանդ։ Օկուպացված տարածքներ կան, մարդկանց գերեզմանոցներն են գտնվում թշնամու օկուպացիայի ներքո, ընդամենը 40 մարդ է մնացել այնտեղ ապրելու։ Դա է ձեր ինքնիշխանությունը։ Անկախության մասին չգիտեմ, այդ պատկերացումներ ունեք թե չունեք, բայց դա է այն անկախությունը, որ դուք բերել եք Հայաստանի Հանրապետությանը։ Եվ գերիների մասին էլ խոսելով, մենք բոլորի մասին ենք խոսում, հասկանում եք, օրինակ Ալյոշա Խոսրովյանը կապանցի, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի հորդորով է գնացել ռազմաճակատ, այն որ ասում էր կասկա բրոնի ժիլետ վերցրել, գնացիք, մարդիկ գնացել են։ Հիմա ձեր պարտականությունն այո հետ բերել։ Ու հիմա տարական հարցը առաջանում, չէ՞, օրինակ գերիների հարցը, ինչու բանակցությունների փաթեթում ներառված չէ։ Մենք կարող ենք, չէ՞, այս հարցադրումը հնչեցնել։ Բացի նրանից, որ դուք պարտավոր եք բոլորին վերադարձնել, հիմա եթե չի ստացվել, ասում ենք, խի էս թղթով չեք կարողանում գոնե դա կարգավորել։ Մեզ լսող մարդիկ պետք է իմանան, որ այս թղթով մեր տարածքները չեն դեօկուպացվելու։ Ադրբեջանցիները շարունակելու են գտնել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Մեր հայրենակիցները շարունակելու են գտնվել Բաքվի բանտերում։ Եվրոդիտորդները փաստորեն արդեն իրանք էլ են դուրս գալու, չնայած այստեղ մի հատ դիտարկում անեմ։ Երրորդ ուժի ներկայացուցիչների պահանջը դուք արդեն կատարել եք, երբ ռուսական զորքերը այնտեղից դուրս էին եկել։ Իսկ եվրոդիտորդները, հասկանում եք, ռազմական ներկայություն չի այնտեղ։ Մենք բոլորս գիտենք, չէ, եվրոդիտորդներն օրինակ որտեղ են նստում։ Կոնկրետ Կապանի իրանց տեղակայման վայրը ինձ լավ հայտնի է, ինչ որ հյուրանոցներից մեկում է։ Իրենք սահմանին տեղակայված չեն, ո՞նց եք իրանց սահմանից հանում։ Ես այդ բանը լավ չեմ հասկանում։ Չէ, բա հենց այդ է հարցը, եվրոդիտորդների ներկայությունը, բա ո՞նց եք քննարկման առարկա դարձնում, եթե այլ երկրի ներկայացուցիչների սահմանից հետ քաշում իրականացրել էիք արդեն, ռուսներին հետ էիք քաշել։ Հիմա եվրոդիտորդները սահմանին տեղակայված չէ, զիջումը ինչ տրամաբանությամբ եք ներառել այդտեղ։ Չէ, զիջումը հենց այն է, որ փաստորեն Ադրբեջանը կարա ցանկանա վաղը, եթե Ադրբեջանը վաղը ցանկանա, որ պայմանական ՄԱԿ-ի գրասենյակը այստեղ չլինի կամ ինչ որ մեկ այլ բան չլինի, իրա փաստորեն դուք դա էլ եք իրականացնելու։ Ու խնդրում եմ էլի այդ ինքնիշխանություն, սուվերենություն, այդ բառերը գոնե մի քիչ համեստ եղեք, այդքան հաճախ Այլ այդ բառերը չեք ընդհանրապես օգտագործում, դա ինչ կարևոր բառեր են, որ համեցեք, պարոն Միրզոյան։ Մի բան եմ ուզում ասեմ իրականում, մտած մի քիչ պարտավորվածություն եմ զգում շատ բաներ ասել, որտեվ պատգամավորը այնուամենայնիվ երկար խոսաց, բայց ոնց մտածում եմ, այն ինչ որ վերաբերելի բաները ես արդեն ասել եմ, մի բանի եմ ուզում անդրադառնամ անկեղծ ասած, Տիկին Գրիգորյան, որ ասում եք ժողովուրդը ուզում է խաղաղություն, այստեղ ձեր հետ պետք է համաձայնվեմ։ Այստեղ ես համոզված եմ, ժողովուրդը ուզում է խաղաղություն եւ սա ձեր քաղաքական երազանքների, Հայաստանի Հանրապետության լուծարման խաբեության այդ բանն է, պատրանքն ա լինելու եւ փլուզումը չի ստացվելու։ Այո, չի ստացվելու։ Գրիգորյան, անջատեք խոսափողը։ Не получается. Իմ աշխատանքային լեզուն անգլերենն է, եթե ինչ։ Then type that you cannot do it. You cannot deliver. Դուք սենց եք բանակցում։ Չէ, մի քիչ ուրիշ ձև։ Հայաստանի Հանրապետությունը մնալու է ինքնիշխան, տարածքային ամբողջականությունը պաշտպանված, վերականգնված սահմանազատման միջոցով այն շրջաններում, որտեղ հիմա այդ ամբողջականությունը խաթարված է, եւ Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն են ստանալու ապրել, արարել խաղաղ միջավայրում, անկախ ինքնիշխան Հայաստանում։ Ձեր առաքելությունը, ձեր երազանքը չի կատարվելու, Տիկին Գրիգորյան։ Գառնիկ Դանիելյան։